Վերջին շաբաթներ ընթացքին Լիբանանի դարածքին զայրարաձել լայնածավալ արշավը զորակցելու Լիբանանի բնության հարստութենեն մեգա համարվող Ժայթայի քարայրին, որբեսի անիգա անցնի աշխարհի բնական 7 հրաշալիքներու ցանգին վրա, որ պիտի հրաբարագվի 11 նոեմբեր 2011-ի արավոտյան ժամը 11-ին։ Դարեգան թերությամբ ավելի քան 400,000 զբոսաշրջիկ ներկրավող Ժայթայի քարայրը այսօր եղավ ժամատրավայրը Լիբանահայ հանրազանոտ անձնավորություններու, որոնք ընդառաջելով Վանացայինի հրավերին համախմբվեցան Ժայթայի քարայր, Վանացայինի ջամփով գոչուղելու աշխարհի տարածքին ապրող բոլոր լիբանանցիներուն, մասնավորապես լիբանահայերուն, քվեարկելու քարայրին, որբեցի անիգա գարենա ապահովել միլիոնավոր քվեներ եւ տասվի աշխարհի բնական 7 հրաշալիքներու շարքին։ Վանացային ուրբաթ 28 հոկտեմբերի արավոտյան իր ուղագիցենա սփրումը գադարեց Ժայթայի քարայրեն եւ դեղվույն վրա հյուրընկալեց Լիբանանի հայոց թեմի առաջնորդ քեղամարքեպիսկոպոս Խաչերյան, հայկական երեսփոխանական բլոկի ներգայացուիչ Լիբանանի խորհրդարանի անդամ երեսփոխան Հակոբ Փակրադունի, pedagan նախարար Զորավար Փանոս Մանջյան, Լիբանահայ հանրազանոտ թերասաններ Պիեր Շամասյան եւ Հակոբ Ջերեջյան, վաստակաշատ թմբկահար Սետրակ Սարկիսյան, հանրազանոտ հաղորդավար Զավեն Քույումջյան, երդասարտ երաժիշտ Գիմանուգյան, որոնք բոլորը գոչուղեցին քվեարկելու 9 բաս Ջայթա քարայրին, դրված լալով որ Լիբանահայ համայնքը համարվի Լիբանանի փաղկացուցիչ կարևոր դարերեն մեկը։ Ժայթա քարայրը խորհրդանիշն է Լիբանանյան համագեցության, որ միասնական ոգիով կհամախմբե Իսլամն ու քրիստոնյան։ Ժայթա քարայրի դնորենը եւ բոլոր հյուրերը յուրաքանչյուրը իր ոճով գոչուղեց քվեարկելու քարայրին։ Արդարև շարունակենք քվեարկել Ժայթա քարայրին, դրված լալով որ քարայրը այսօրվան թրությամբ կգտնվի ավարտական փուլ հասած բնական 28 հրաշալիքներու ցանգին 18-րդ թիրքին վրա։ Այսինքն գարիկը գա միացյալ ճանկերու Ժայթա քարայրը դարձնելու աշխարհի բնական 7 հրաշալիքներն մեկը։ Ուրեմն յուրաքանչյուր Լիբանահայ անսալով Վանացայինի գոչին բարդ կտողսկա նվազագույնը, քանի մա անգամ քվեարկելու 1070 թիվին փճիչային հերացայինի գարչ պատկամներու թրությամբ ուղարկելով Վլադինադար Ժայթա փարը։ SMS-ին կամ պատկամին սագը խորհրդանշական 10 սենթ է, իսկ աշխարհի տարածքեն համացանցի ջամփով կարելի է քվեարկել անվճար www.n7w.com/ջամփով։